nekhan tib mora kelitsunne azgen kokan masitsunneri yotakva musakutsayn iramkeri gospodinsunne irants osnovetevi mastalits masaktsunne uraman hasrakokan khalkokan kyankin yev nayev qarevor ugutsunneris mekne petakan marmindelin ajaktsel vorpesi azgen kokan masitsunneri օրիենտից ծիծոր ծրագրեն մշակեն եւ այսպեսի քաղաքականություն մշակեն։ Առաջին մասը, որը որ շատ կարևոր է, դա ազգային քաղաքականությունների օրենքի արտագծի վերաբերյալ է, որը որ արդեն շուրջ 3 տարի է քննարկվում է։ Երկրորդ խնդիրը, հարցը, որը որ շատ կարևոր է, անցումային արտադրության վերաբերյալ է, հա, այսինքն կան մի շարք իրավախախտումներ, որոնք որ ժամանակին գրել են համակարգային բնույթ։ Երրորդ խնդիրը, որը շատ կարևոր է մեզ համար, ուրեմն ազգային փոքրամասնությունների համար, եզդիական համայնքի համար մասնավորապես շատ զգայուն խնդիրը բավարարությունների խնդիրն է։ Ընդհանրապես ազգային փոքրամասնությունների իրավունքները դրանք սովորական մարդու իրավունքների մասն են կազմում, եւ որևէ ձևով չէի ուզենա դրանք անջատել, դրանք կարևոր իրավունքներ են, կարևոր երաշխիքներ են, որ պետությունները պիտի ապահովեն իրենց բնակչության համար։ Վստահ եմ, ինձանից լավ գիտեք, որ ինչ որ տարիքային մի խումբ կա մարդկանց, ով համարում է, որ դա ազգային առանձնահատկություն է եւ դա ազգային ավանդույթ է։ Եթե մենք խոսում ենք ընկալումների եւ մարդկանց կենսակերպի մասին, այս փոփոխությունները հնարավոր է միայն հաղորդակցության, կրթության, իրազեկման միջոցով։